Արդեն էսի գանցել է մոտարբես։ Իսկ մոտարբես արդեն վարա դուք։ Չորս օր անցել է, 28 են, այսօր 2-ը, 4 օր։ 4 օրվա բան։ Արդեն ծաղկին ցես ոնես սկսվում։ Այս տարի պետք չունենք մենք։ Եթե ես մանկանաս մենք նոլի վրա գանինք, ոչ նոլի վրա, այլ կրեդիտ առնելով Հայաստան ծուստի։ Ես նոր համար նոր եմ եկարդեր եմ, եմ անարդկոր այս ման հողինի թասեր էլ է։ Ես ունեմ 4 հեկտար գես, 2 հեկտար գեսը բաբշե դուրսիք։ Եթե քարտալից եմ մետաժը, մոտ ես 10-12 ազամայց ծախսել եմ, բայց բերք բարգում չտանում։ Աբրուստը միակ մեջոցը մեր գեղին քարտոլն է, այսօր օդարճալ ոչ մի կարամ քարտոլ հույս չգան է, եթե հույս էլ լինար այսօր գարավը ճարտիք։ Գարավը ճարգես։ Հա, յուրեք քնացել էինք շրջան, դիմել ենք դեպուտատին, մեզ լավ են թունել է, լավ հույս երտավել, որ ես դիմեմ գտիլվիս, մինիստրություն և այլն և այլն 15,000, 20,000 մանը ծախս, ծեր մոբանը։ Ես ես կարտոններ ոչ մի բան չկան։ Մենք երեք օր քնացել ենք, ախրկել ենք դեպուտատի մոտ։ Ինքսա որ կոմիսիայից հաստատել ենք, կա սաղգերը, կստուգեն քաշեն ինչը։ Եթե օգնության կարիք դարին օրնա, բիզդեն հնարավորությամբ սաղիդը ուտան բան գնա ազատով։ Հիմի բաղանով կթողքան մինոս մինտավ։ Ուտ ապրեմնի բան կոմիսիան կա ստուգի աշե ինչը, ու միշկանով վնաս եղը։ Փոխադրում է ազոտի դեպքով բանով տան չափով ու միշտ կանա պետք։ Կոնը ժողովրդը մեծ ձեզին էսի բան են դուրս գալու։